Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի ունենակ հնարկում, ինչպիսի ներքին և արտաքին քաղաքական հետևանքներ կունենան, ուրեմն Թուրքիայի հանրաքվեի արդյունքները, բոլորդ գիտեք, որ երկու օր առաջ Թուրքիայում տեղի ունեցավ սահմանադրական հանրաքվե, այն ինչի մասին երկար ժամանակ խոսում էինք, արդեն կարծես թե իրողություն է, 51.3% ուրեմն այո քվեյով Էրդողանի թիմի կողմից նախատեսած համանրական փոփոխությունները, որոնք ուղված էին նախագահի լիազորությունների կտրուկ ընդլայմանը և ուժեղացմանը, արդեն իրողություն են և Թուրքիան այս համանրական փոփոխություններով անցում է կատարում բավականին կոշտ նախագահական համակարգի, ինչը որ բավականին մեծ հետաքրքրություն է ներկայացնում թե Թուրքիայի ներսում տեղի ունեցող իրադարձությունների և խմորումների տեսանկյունից և թե Թուրքիայի ապագա ուրեմն արտաքին քաղաքական և տարածաշրջանային գործողությունների կամ քաղաքականության ծավալման տեսանկյունից։ Շնորհակալ եմ ձեզ մեր հավեր ընդունելու և ուրեմն միանալու մեզ և ներկա գտնվելու համար։ Մեր բանախոսներն են Լևոն Հովսեփյան, թուրքագետ, Բագրատ Էստուկյան, Ակոս Թերթի հայկական բաժնի խմբագիր, ով մեզ միացել է Ստամբուլից, և Դիանա Յալյույան, տնտեսական քաղաքականության հետազոտությունների հիմնադրամի, ՏԵՊԱՎ-ի, արտաքին քաղաքականության բաժնի ուրեմն աշխատակից, ուսումնասիրող, ինքը ևս միացել է մեզ ուրեմն Թուրքիայից, Ստամբուլից տեսազանգի միջոցով։ Հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ, ես հիմա հարցը կուղեմ պարոն Հովսեփյանին, պարոն Հովսեփյան, արդեն երկու օր է կարծես թե անցել Թուրքիայում տեղի ունեցած ուրեմն հանրաքվեից, մի կողմից հայտնվում է, որ այսպես ցույց տվեց մեկ բան, հա, մեծ քաղաքները, մեգապոլիսները Թուրքիայի, քրդաբնակ հիմնական շրջանները և ծովափնյա այսպես զարգացած քաղաքները տնտեսապես զուտ դեմ քվեարկեցին, դեմ դուրս եկան, իսկ այն ուրեմն պրովինցիալ հատվածները, որոնք որ ուրեմն գյուղական հատվածները, ավելի փոքր քաղաքները, նրանք կողմ քվեարկեցին։ Սա ինչի մասին է խոսում և արդյոք մենք կարող ենք ասել, որ ինչ-որ անջրպետ է ստեղծվել Թուրքիայի հասարակության ներսում։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ կցանկանայի նշել, որ այն պատկերը, որը կա ձեր նկարագրածի համատեքստում, այսպես ասած աշխարհագրական պատկերը, դա մեծ հաշվով նորություն չէ և նախկին ընտրությունների ժամանակ ընդհանրական առումով կարելի ասել գրասվում է այդ մասնատվածություն, այդ պատկերը աշխարհագրական առումով։ Այս անգամ առանձնահատկությունը այն էր, որ փաստորեն նախկինում տեղի ունեցած ընտրությունների համեմատությամբ, այս անգամ իշխող կուսակցությունը, որը ներկայացել էր սահմանադրական փոփոխությունների փաթեթ հանրաքվեին, ձախողվեց Ստամբուլում, Անկարայում։ Նախկին ընտրություններում այս երկու խոշոր մեգապոլիսները կարելի ասել միշտ քվեարկել են ավելի շատ օգուտ իշխող կուսակցությունների։ Պետք է նշեմ, որ 30 Թուրքիայում 30 խոշոր քաղաքներից, մեծ քաղաքներից 17-ում գերակշռել են ոչի քվեները, այսինքն հիմնականում դեմ են եղել։ Սա չէի ես կապի միայն տնտեսական գործոնի հետ, ձեր նշածի համատեքստում, որ որքան տնտեսական զարգացած շրջաններ ինչ, նա անշուշտ իր ազդեցությունը իր գործոն ունի, բայց ներողություն այն պատկերը, որ ներկայում արդյունքների հետ կապված ստացվեց, ուրեմն արևմտյան միջերկրածովյան շրջանները բացառապես քվեարկեցին ոչի օգտին, քրդաբնակ շրջանները մեծ ամասամբ ևս ոչ քվեարկեցին, իսկ կենտրոնական արևելյան շրջանները և Սևծովյան հատվածի նահանգները առավելապես հակված էին դեպի կոմ։ Սա պետք է բացատրել, որ այդուհանդերձ ոչի քվեարկած տարածքներում, բացի քրդականը, որ ինքը առանձին գործոն է, մեծ դերակատարություն, մեծ կշիռ ունի հասարակության այն հատվածը, որը կիսում է, որը աշխարհիկ է, որը ավելի առաջադեմ է և կրում է նախկին արժեքաբանությունը, իսկ կենտրոնական հատվածները կամ գավառային այն հսկայական զանգվածը, որը կոմ քվեարկեց, միշտ եղել է Էրդողանի կամ ԱԶԿ-ի հենարանը, այսինքն ավելի կրոնամետ, ավելի պահպանողական, որոնք կիսում են մեզ մասամբ այս իշխանությունների մոտեցումները։ Քրդական շրջաններում քվեն պայմանավորված էր միանշանակ
վերջին շրջանում, վերջին տարիներին Թուրքիայի իշխանությունների կողմից քրդաբնակ նահանգներում իրականացվող ռազմական գործողություններով, այն բիրտ գործընթացներով, որ տեղի ունեցան, և քրդամեջ ժողովրդների դեմոկրատական կուսակցության դեմ իրականացված քաղաքական հաշվեհարդարով, որ մինչև օրը սահմանախագահները և բազմաթիվ ներկայացուցիչներ գտնվում են բանտերում. Ընդհանուր պատկերը անշուշտ բերեց Թուրքիայի հասարակության մասնատվածության, բևեռացվածության էլ ավելի խորացման։ Անշուշտ ԱԶԿ-ի իշխանության տարիներին այս բևեռացվածությունը տարբեր կերպ դրսևորվել է և թուրքական հասարակությունը գտնվել է այս բևեռացվածության մեջ, սակայն սա չափազանց էլ ավելի խորացրեց այս միտումը, և կարծում եմ, որ այս մասնատվածությունը հասարակական հետագայում Թուրքիայի քաղաքական գործընթացներում տարբեր դրսևորումներով իրեն պարբերաբար զգացնել կտա։ Շնորհակալ եմ, մենք դեռ կվերադառնանք և կխոսենք այս թեմայի շուրջ, տեղափոխվենք Ստամբուլ, Թուրքիա, հասկանալու համար, թե ուրեմն այնտեղ այս պահին ինչ է կատարվում։ Ձիանա, ես խոսքը փոխանցում եմ ձեզ, կխնդրեմ դուք ներկայացնել կեսպես հայացք Ստամբուլից, հայացք ներսից, ինչ է կատարվում այս պահին այնտեղ, և արդյոք այս ուրեմն արդյունքները, որի արդյունքում, որ հաստատվում է նախագահական բավականին կոշտ համակարգով Թուրքիա, որևէ լուրջ ազդեցություն կունենա նաև Թուրքիայի արտաքին քաղաքականության վրա։ Նախ կուզեմ փոքրիկ ճշտում, ես միացել եմ ձեզ Անկարայից, Ստամբուլից չէ, Անկարան նույնպես հետաքրքրական է նրանով, որ Թուրքիայի քաղաքական այդ ամբողջ կենտրոնն է, օջախն է, ստեղ դեպքերը իհարկե ավելի հետաքրքրական է մոտիկից տեսնելը, մինչև դա կուզեմ նշել, որ այս ընտրությունները նույնպես հետաքրքրական են նրանով, ի տարբերություն մյուս ընտրությունների, որ կազմակերպել են շատ տարբեր մի քաղաքական միջավայրում, այսինքն երբ որ երկրում տիրում է արտակարգ դրություն։ Դուք բոլորդ հիշում եք, որ անցյալ տարի Թուրքիայում տեղի ունեցավ պետական հեղաշրջման փորձ, կազմակերպված Ֆիտուլլա Գյուլենի հետևորդների կողմից, և դրանից հետո միջապես երկրում արդեն տեղի ունեցավ արտակարգ դրությունը, որը մինչև այսօր մենք, այսինքն տեսնում ենք, որ դա շարունակվում է, չնայած որ անցյալ տարի նոյեմբերին նախ Յուլդրիմը խոստացել էր Թուրքիայի, որ իրենք մինչև ռեֆերանդումը պետք է դադարեցնեն արտակարգ դրությունը, որ իրենց հանկարծ ոչ մեկ չմեղադրի, որ կազմակերպել են ընտրությունները ոչ արդար քաղաքական այսինքն իրավիճակում, ինչը տեղի չունեցավ, և երեք մենք բոլորը ստացանք հաղորդագրություն մեր հեռախոսների վրա, որ երկրում շարունակվելու է արտակարգ դրությունը, և դեպաշտ չէ, թե քանի ամիս դա տեղի կունենա։ Ուրեմն, ինչ վերաբերում է ընտրություններին, Անկարայում դե հենց այդ գիշերը մենք մեր հետազոտական կենտրոնի բոլոր աշխատողները հետևում են արդյունքներին, որովհետև ամեն մեկը պետք է հենց մեր ընտրած մարզերը հետևենք, թե ինչքան ձայն է ստացել ամեն մեկը, և մինչև գիշերվա երկուսը փորձում ենք ձայնները գրել և անալիզ անել, և ամբողջ գիշեր այդ մեքենաների ձայները, սիգնալները, որ ժողովուրդը իրենք ուրախանում են և երջանկությունը այդպես արտահայտում են, բայց ինչ-որ մի արտակարգ վիճակ հիմա չկա, հանգիստ է փողոցները, ուղղակի ասեմ, որ այն մարդիկ, որոնք քվեարկել էին ոչ, իհարկե շատ հիասթափված են այս բանը ինչով, բայց նաև շատ անսպասելի մի հետաքրքրական մի բան դուրս եկավ, իրոք տարբերությունը շատ փոքր է, այսինքն երկու կուսակցությունը միասին իրենց բլոկը պետք է որ ավելի շատ ձայն հավաքեր, քան իրենք հավաքեցին, և կարող ենք հստակ ասել, որ այս երկու կուսակցությունները, այսինքն ԱԶԿ Պարտիան և ՄՀՊ-ն միասին իրենք իրենց ուժը կորցնելով հաղթեցին այս ընտրությունները, ինչը նշանակում է, որ քանի որ մոտ 60%-ը չստացան, 51.2%-ը ստացան, արդեն իրենց ուզած փոփոխությունները կազմակերպելու համար ավելի շատ մեծ պետք է նաև իրենք ստանան ուրիշ կողմերից աջակցություն, ուրիշ քաղաքական ուժերից, հիմնականում քրդական ուժն է շատ կարևոր նախնակ մյուս ընտրություններում ձայներ հավաքելու համար, և ընտրությունները, երբ որ նայում ենք, թե ձայները ինչպես են բաշխվել, նաև ասեմ, որ հետաքրքրական է, որ ազգայնամուրի կուսակցության ՄՀՊ-ի կուսակցության և իր լիդրը Դևլեթ Բախչելին նույնպես շատ հիասթափեցրեց իր բոլոր հետևորդներին, ես շատ այստեղ խոսել եմ տարբեր ՄՀՊ-ի հենց
հետևորդ եւ քաղաքացիությանը շատ ուժեղ աջակցություն տվող քաղաքացիների հետ եւ հիմնականում շատերը ասում են, որ շատ հիասթափված են, որ մենք միևնույն քվեարկեցինք ոչ, չնայած որ Դևլեթ Բախչելին կոալիցիա կազմեց, այսինքն բլոկի մտավ Էրդողանի հետ, միևնույն է դա գնում էր դեմ մեր քաղաքացիության գաղափարների, դրա համար մենք քվեարկեցինք ոչ։ Եվ տեսնում ենք, որ այս անգամ քվեարկությանը Բիտլիստը եւ Մուշը միացան, ԱԱԿ պարտիային ձայներ տվեցին։ Դա նույնպես հետաքրքրական բացատրություն ունի, որ ի տարբերություն մյուս քրդական քաղաքների Բիտլիստում եւ Մուշում շատ ուժեղ են թերական ձեր հարաբերությունները աշիրետները եւ իրենք նույնպես կարողանում են ուժ գործել տեղական քաղաքացիների ձայների որոշման, այսինքն դա կապված է շատ ուժեղ միմյանց հետ։ Եվ մեծ քաղաքները այս անգամ առաջին անգամ 94 թվականից հետո կարելի է ասել, որ ներողություն եմ խնդրում, մեծ քաղաքները քվեարկեցին դեմ, Դիանա, ներողություն եմ խնդրում, Թուրքիայի մեծագույն ինդուստրիալիզացված քաղաքներից մեկն է Իստանբուլը, Անկարան, Իզմիրը եւ ամենաշատ հարկ բերող քաղաքներից են անոնք, ինչը կնշանակի, որ այս քաղաքների քաղաքացիները նաեւ դեմ են քվեարկել տնտեսական ծրագրին, այսինքն որովհետեւ երկրում շարունակվում է ինֆլացիան եւ աճը նվազել է, դրա համար շատերը նաեւ դեմ են այդ քվեարկում, իրենց ցույց տալով, որ տնտեսական քաղաքական ջան հետ իրենք համազայն չեն։ Շնորհակալություն, Դիանա, ներողություն եմ խնդրում, մենք դեռ կանձնան ռադարնանք նաև պարտական քաղաքական կոմպոնենտին, խնդրում եմ եղեք կապի մեջ։ Պարոն Էստուկյան, ձեզ ենք խոսքը փոխանցում, հուսով ենք լսում եք մեզ Ստամբուլից, մեկ էլ խնդրում ենք հարգելի բանախոսներ, չգիտենք ում մոտ է, բայց աղմուկ կա, խնդրում ենք ասեք ձեր մոտերը աղմուկն դադարեցնեմ, որպեսզի այստեղ բավականին ուժեղ չլսվի։ Շնորհակալ եմ, պարոն Էստուկյան, խոսքը փոխանցում եմ ձեզ, ներկայացրեք ինչ է կատարվում Ստամբուլում, որովհետև ասում էին, որ ցույցեր են այնտեղ տեղի ունենում, մարդիկ դուրս են եկել փողոց, եւ ինչ է նշանակում այս ընտրությունները, հաղթանակը, հատկապես ազգային փոքրամասնությունների համար Թուրքիայում։ Նախ նշեմ, որ այս տեսակի երկրի ընդհանուրին հատուկ կարևոր խնդիրները երկրի փոքրամասնություններում մանավանդ, այսինքն հայ, հույն կամ հրեա փոքրամասնություններու առօրյային վրա շատ կարևոր արձագանքներ չեն ունենալ։ Խնդիրը ամբողջ երկրի խնդիրն է, եւ մենք այդ առումով որպես փոքր բնակչություններ երկրի ընդհանուրեն դարբեր չենք։ Մենք քրդերն նման չենք, օրինակի համար, որ հստակ ռազմավարություն ունենանք եւ բնակչությունով ընդլանք 15 միլիոն կամ ավելի ժողովուրդ, եւ մեզի ուղիալ քաղաքականության փոփոխությունը զգալի է դա։ Ոչ, մենք փոքրիկ համայնք ենք, մոտավորապես 70 կամ 80 հազար հոգի ենք, չենք գիտեր ենթադրապարտիվ մնա այս մեկը, հետևաբար այս տեսակի կարևոր խնդիրները ուղղակի մեր վրա անդրադարձություն չեն ունենալ, մեր առօրյան չեն խնկարել։ Մենք այս բաները կազդվենք, երկրի հասարակ քաղաքացին ինչպես որ կազդվի, քրեթե նույն ձևով։ Հատուկ դժվարություն կամ թյուրություն մը խնդրը առարկա չէ մեզի համար։ Բայց ես սա գրնամ ասել, որ այս ընդրությանալ, այս քվեարկության ժամանակալ այս ժողովրդի մեծամասնության ցանկությունը թեպի ոչ էր։ Ես որ գտնագիմ հայաշատ թաղի մեջ ընդրուկյան քվեարկելու ընթացքի ավարտեն երկ ամիջապես քացի ընդադարած, որպեսի դեսնեմ սնդուկներու արդյունքը, եւ դեսա, որ մեր սնդուկներեն 80% արդեն ոչերը քերազանց էին, մեծամասնությունը ոչ սսած էր հայերու կամ մեր թաղի բնակիչներու։ Սակայն ասիկա անշուշտ որ ընդհանուրին մեջ նույն համեմատությունով արձականքը չգտավ։ Մեզ համար էական խնդիրը հետևյալն է, որ Թուրքիան այսօրվա իշխող կառավարության եւ Ադորալ Նավավարնե նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը վերջին քանի մի տարիներով ընթացքում Պոլորովին ալեգոզված ձովեր ուղղած է իր խեգը, իր արակածը։ Երկիրը մեծ ալեգոզումներու մեջ է։ Թուրքիան Օսմանյան գաշտությունը սկսելով ավելի քան 2 տարևոր մերձեցում ունի թեպի արևմուտք ուղղվելու, արևմտյան պարկերուն դիրանալու, արևմտյան կենցաղին
գենս համագարտակին հասնելու, իսկ սա վերջին քանի տարիների ընթացքին այդ օղոտնի լրիվ շրջված է։ Եվ այդ շրջանակին արձական կազմ է նաև հասարակության կարևոր մեկ մասը։ Այսօր, եթե 10 տարի առաջ Թուրքիայի մեջ համրակրվեմ ըլլար, թեպի Եվրոմիության անդամակցելու, թեպի Եվրոպական պարկեր վրացնելու, ժողովուրդը մեծ ոգևորությամբ այդ ուղղությունը մի դիպրներ, բայց եթե այսօր նույն բանը հարցվի հասարակության, թե արդյոք կուզենք Եվրոմիության անդամակցի, կուզենք Եվրոպացիներու նման գյանքը վարել, այդպիսի ընկերային համակարգով երկիր դառնալ, հավանաբար ոչ սոները ավելի բարձր միտելան, շնորհիվ դարված քարոզչություններուն և դարված կրոնամետ քաղաքականության։ Այսինքն կարևոր ալեգորիզմ ունի, ալեգորիզմ, որ մեկ կողմեն երկրի արտաքին քաղաքականությունը գծեվավոր է, մեկ կողմեն դնդեսականության վրա ծանր սպարտալիքներ կբերա, որովհետև Թուրքիա դնդեսությունը ամբողջովին ընկած է արևմուտքի հետ։ Թուրքիա մեջ արտադրվող ամեն ինչի գլխավոր շուկան պետք է դառնար արևմուտքը։ Հումքը պետք էր արևմուտքեն կար, փոխադարձ արտադրվածը պետք արևմուտքեր կար, և հիմա այդ համակարգն էլ դագն ու վրա ըլլալու վտանգին մեջ է։ Այդևս ներդրողները շատ ավելի զգուշ են Թուրքիո նկատմամբ, Թուրքիո եկած գումարները լրիվ բաքսած են, զբոսաշրջական շուկան շատ ծանր ճգնաժամ կա, մի 2-3 տարի է իվեր, հետևաբար այս պայմաններում տակ մեր բոլորը, անկախ թե հայ ենք, հույն ենք, հրեա ենք, թե թուրք ենք, թե ալևի, թե քյուրդ, թե ինչ որ ենք, թե զազա, չերկես, ինչ որ ենք, այդպես անկախ լինելով, բոլորս լուրջ մտահոգություն ունենք երկրի ապագայի նկատմամբ։ Մանավանդ որ հիմա այս հանգրվանին նախագահ Էրդողանը այս սահմանադրության փոփոխություններով դիրացավ նաև մենադիրական քննարկական մենադիրական լիազորություններով։ Այդ առումով ուժերը ստացավ, ասիկա լուրջ մտահոգություն մի բացառի չադրում, քոնե ժողովրդի գեստն է։ Շնորհակալություն, պարոն Էստուկյան, կապի մեջ եղեք։ Մենք այսպես սահուն անցում կատարեցինք նաև ինչ-որ առումով Թուրքիայի արտաքին քաղաքականությանը և նաև այն նրան, թե ինչպես են դրսից նայում նաև ուրեմն Թուրքիայի տեղի ունեցող իրադարձություններին։ Պարոն Հովսեփյան, կխնդրեմ նաև այդ ուրեմն կտարվածքով կոնտեքստում դիտարկենք հարցը, արդյոք ավելի կոշտ և կոպի, ուրեմն կոշտ նախագահական համակարգով և գրեթե կարելի ասել տարբեր փորձագետների գնահատականորով ոչ մեկին չենթարկվող ուրեմն իշխանություն ունենալով Էրդողանի արտաքին քաղաքականությունը ինչպիսին կլինի և նա ինչպես կազդի թե ուրեմն մերձավոր արևելքի տարածաշրջանի վրա և թե հարավային Կովկասի վրա, այսինքն դեպի այս կողմ հնարավոր է ինչ-որ ուրեմն շարժումներ, գործողություններ, հատկապես հաշվի առնելով, որ ներսում Թուրքիայի բավականին ուժեղ ազգային խնդիրն է կամ մասնատվածությունն է կամ բևեռացումն է սրված, սա տարբեր փորձագետների կարծիքով դրսում, հա, երկրից դուրս ինչ-որ գործողություններ անելով կարող է ուշադրությունը շեղել կամ ներսում կոնսոլիդացիայի բերել և այլ և այլ, խնդրեմ։ Նախ այն, որ այս հանրաքվեն և տեղի ունեցող գործընթացները Թուրքիայում կազդեն արտաքին քաղաքականության վրա, ակնհայտ է, և սա չի կարող իր էական նշանակությունը չունենալ։ Պետք է հաշվի առնենք, որ նախագահական կառավարման համակարգից զատ պետք է դիտարկենք այսօրվա Թուրքիայի իշխանությունների համակարգը, որի գագաթին, բուրգի գագաթին գտնվում է Էրդողանը, որ ունի մեծ հավակնություններ և նաև որոշումների կայացման գործընթացը ինչպես է փոխվել այս երկրում կամ ինչպես է փոխվում, որը կենտրոնանում է Էրդողանի ձեռքերում և չափազանց նեղ մի շրջապատի։ Եվ նման ռեժիմների պարագայում նման որոշումների կայացման գործընթացը իհարկե ծնում է անկանխատեսելիություն և բազմիցս նշվել է դրա մասին, որ Թուրքիան գնալով դառնում է ավելի անկանխատեսելի։ Իհարկե ավտորիտար ռեժիմները, հատկապես խիստ գաղափարականացված, որ այսօր կան Թուրքիայում, ավելի հակված են դեպի անկանխատեսելիություն, ինչը շատ դեպքերում բերում է ագրեսիվության, թե երկրի ներսում, թե նաև երկրի սահմաններից դուրս արտաքին քաղաքականության մեջ, և այս գործընթացը կարծում եմ կշարունակվի։ Չափազանց կարևոր է հաշվի առնել, թե
ինչպիսի հարաբերություններ կվերադասավորվեն Եվրամիության հետ, չնայած այս առումով գործընթացները հուսադրող չեն և կարծում եմ դեռևս գործընթացներ կլինեն այս համատեքստում, որովհետև Թուրքիայի իշխանությունների քաղաքականությունը և հետագործողությունները անշուշտ սրելու են այդ իրավիճակը, որ արդեն իսկ կա Եվրամիության հետ հարաբերություններում։ Արտաքին քաղաքականության մասով, եթե դիտարկենք, չէի փորձի ըստ առանձին ուղղությունների հեռանկարներին անդրադառնալ, բայց կարծում եմ Թուրքիան այս պարագայում կարող է դառնալ ավելի քիչ վերահսկելի միջազգային հանրության կողմից, և սա կպրոյեկտվի տարածաշրջանային քաղաքականության գործընթացների վրա Թուրքիայի, որովհետև Թուրքիայի իշխանությունները այսօր ունեն բավական մեծ հավակնություններ, որի մասին ժամանակ առ ժամանակ նաև բացահայտի ցույց են դնում, և ամեն հնարավոր առիթ, ամեն առիթ ստեղծում են, որպեսզի ամեն կերպ այդ նպատակները կամ այդ հավակնությունները կյանքի կոչեն, մասնավորապես դա տեսնում ենք Իրաքի պարագայում, տեսնում ենք Սիրիայի պարագայում, և Թուրքիայի իշխանությունների հավակնությունները ուղղակի սրանով չեն սահմանափակվում։ Դիանա, խոսքը փոխանցում եմ ձեզ հատկապես այս արտաքին քաղաքականության թեմայով։ Տեսեք, երբ որ մենք կարդում ենք թուրքական մամուլը, լսում ենք մարդկանց կարծիքները, հատկապես նրանց, ովքեր կողմ են քվյարկել սահմանադրական փոփոխություններին, այսպիսի մի կարծիք կա, իհարկե դա կարծիքներից մեկն է, որ երբ որ հարցում են ինչու եք կողմ քվյարկել, ակի մարդիկ պատասխանում էին այսպես, որպեսի Էրդողանը վերականգնի, չգիտեմ, Օսմանյան կայսրությունը, անգամ այս տիպի պատասխաններ էին ուրեմն տրվում։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ սրա շուրջ համախմբվել էին ուրեմն ազգայնական և կրոնական, Թուրքիայում ազգայնական և կրոնական հատվածը և կողմ է քվեարկել։ Այս համադրությունը ազգայնականի և կրոնականի, դրա ուրեմն դերի բարձրացումը Թուրքիայում, ինչպես կազդի Թուրքիայի արտաքին քաղաքականության վրա, թե չի ազդի Թուրքիայի արտաքին քաղաքականության վրա։ Խնդրեմ։ Ես նույնպես, երբ որ հետևում եմ մեդիային, կուզեմ ասեմ, որ հեմ թուրքական, հեմ ռուսական և արտասահմանյան մեդիաները իհարկե շատ տարբեր կարտոցոլ են իրավիճակը, և Թուրքիայում մի քանի նաև կարծիքներ եմ կարդացել, որ երբ որ Թուրքիա և Ռուսաստանի հարաբերությունները լավանում են, թե իբր թե Թուրքիան պետք է դեմքը շուրջ տա դեպի Ռուսաստան, և անգամ այնքան մի քիչ ֆանտաստիկ անալիզներ եմ կարդում, որ Թուրքիան կարող է նաև ՆԱՏՕ-ից դուրս գալ և այլն, կասեմ նախ առաջինը, որ ՆԱՏՕ-ի անդամակցությունը Թուրքիայի համար շատ կարևոր է, և դրա մասին խոսելը իհարկե ուղղակի իրոք ֆանտաստիկ մի ուտոպիկ մի բան է, ինչ վերաբերվում է արևմուտքի և արևելքի հարաբերությունների հետ, Թուրքիան այսպես մի նախագիծ ունի և իրոք ուզում է մինչ 2023 թվական, ինչպես ինքն է կոչում, դա 2023 հեդեվ, ուզում է դառնա աշխարհի 10 էկոնոմիկ ամենաուժեղ ցուցակի մեջ է ուզում մտնել, և դրա համար իհարկե ինքը պետք է շատ լավացնի իր հարաբերությունները նույնպես հեմ Ռուսաստանի հետ, քանի որ ինքը էներգետիկորեն շատ ուժեղ կապված է Ռուսաստանից, և արևելքի հետ և արևմուտքի հետ նույնպես հարաբերությունները շատ կարևոր են, չնայած հիմա այս սահմանադրությունի, երբ որ արդեն ռեֆերենդումը անցավ, մի քանի փոփոխություններ կան կոնստիտուցիայի մեջ, որոնք փոփոխվել են Թուրքիայում հենց այն ժամանակ, երբ որ Թուրքիան պատրաստվում էր արդեն մտնել, այսինքն այդ ասոցիացիան Եվրոխորհրդի հետ արդեն ընկվել էր, և այն ժամանակ Եվրոպական խորհուրդը ինքը ստիպում էր, որ Թուրքիան ընդուներ մի շարք օրենքներ, և այդ ժամանակ հետ հիշում ենք, որ սկսվեցին այս քուրդական շարժումները, և արդեն քրդերը սկսեցին խոսել իրանց իրավունքների մասին, այսինքն այդ մի շարք ռիֆորմաները ընդունվել էին հենց այն ժամանակ, երբ որ Եվրոպական խորհուրդն էր ստիպում Թուրքիային, և հիմա այդ ընդունված մի քանի ռիֆորմաները իրենք կոնստիտուցիայում արդեն պետք է փոփոխվեն, դե ինչպես դա կազդե արդեն արևմուտքի հետ հարաբերությունները,
ծրագրերը դա կարող ենք արդեն ապագայում տեսնել, ես չեմ ուզում դեռ ինչ-որ անալիզներ անել, որտեղ վաղ է, բայց կարող եմ ասել հստակ, որ Ռուսաստանի հետ կրիզիսը ցույց տվեց, թե ինչքան անստաբիլ է հարաբերությունները եւ այսինքն foreign policy in Թուրքիայի քաղաքականությունը։ Կարծես թե ինքան ընդհանրդ ինչ որ փոխվում է եւ ինչ որ մի կոնկրետ մի պլան չկա, եւ երբ որ Ռուսաստանի հետ հարաբերությունները վատացել են, այստեղ մամուլը ամեն անգամ կգրեր, որ ինչ-որ Ռուսաստանը օգնում է քրդերին եւ փորձում է պայքարել թուրքական պետության դեմ, ռուսները նույն ձեւ այդ բաները գրում էին, որ դարեր շարունակ, այսինքն մոտ 100 տարի թուրքերը կոտորում են քրդերին եւ այլն, եւ հետո տեսանք, որ մի պահ միանգամից հարաբերությունները կարգավորվեցին, Պուտինի հետ հանդիպեցին եւ միմյանց իմ ընկերս Վլադիմիր Պուտինը Լուգանասը եւ ոնց որ թե կոնֆլիկտը լուծվեց, այսինքն այնքան հապճեպ ամեն ինչ տեղի ունեցավ, որ ինչ որ մի երկար ստրատեգիայի մասին խոսելը իրոք դժվար է, բայց հստակ կարող եմ ասել, որ Թուրքիան եւ Էրդոգանը նույնպես ինչու շատ մարդիկ իրեն վստահեցին եւ այդ Էվետը այն ռանք ովքեր քվարկեցին այո Էրդոգանի համար, որովհետեւ իրոք կկարծեն, որ ՋՀՊ-ի ժամանակ, այսինքն հանրապետական կուսակցության ժամանակ իրենք եղել են մարժինալ խումբ, իրենց այսինքն ցավունքները եւ իրենց նույնպես իրենք չեն եղել հասարակության միլիարդժեք մասնիկ, եւ հիմա իրենք արդեն կզգան իրենց հասարակության մյուս քաղաքացիների հետ լիարժեք, հավասար, եւ վստահում են, որ Էրդոգանը իրոք պետք է դարձնի Թուրքիային շատ մեծ մի պետություն, թե իրոք դա արևմուտքի հետ հարաբերությունները, Թուրքիայի իսլամացումը շարունակվում այսպեսի խորացումը ինչպես կազդի, դա արդեն հետագայում կտեսնենք, ես դեռ վաղի անալիզներ չեմ ուզում ասել։ Շնորհակալ եմ։ Պարոն Էստուկյան, նույն հարցը ձեզ։ Ինչպես կազդի ըստ ձեզ Թուրքիայի արտաքին քաղաքականության վրա, հատկապես եթե մոտենանք հարավային Կովկասին, հնարավոր են որոշակի փոփոխություններ այս ուղությամբ։ Սա շատ կարևոր փար էր կորձացված, քիչ առաջ հաղորդման ընթացքին արդասանվեցավ, աննախադեպելի փար է։ Իսկապես Թուրքիան այսօր մտած է աննախադեպելի քաղաքականության մեջ։ Թուրքիան անցյալին ունեցած էր իր պետական հիմնական քաղաքականությունը, միգուցե ամբողջ հանրապետության շրջանին այդ քաղաքականությունը իզոլե եղավ, այդտեղ շատ կարևոր թիրքորոշում էր երկրորդ համաշխարհային պատերազմը, Թուրքիան սարսափով հետևեցավ այդ պատերազմին եւ պատերազմի ավարտին իբրև երկրի ապահովություն փարեցավ Հյուսիս Ատլանտյան Թաշինքին։ Մինչև այսօր այդ ռազմավարությունը ամփոփ մնացած էր, իսկ այսօր գխոսվի Ինջիլիքի բազայի վերացման նյութով։ Անշուշտ ագավին ասիկա բավական չափազանցված նյութ մնե Թյուրինչը այդ բազայի վերացումը, բայց օրակարգի քալը անգամ շատ նշանակալից է։ Եվ միջազգային հարաբերությունները ճշմարտապես շատ գերտոտ հարաբերություններ են, բազմավոր հարաբերություններ չեն ցանկացած երկրի համար։ Եթե այստեղ նկատի ունենանք Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները, հիշենք այդ գործանիչ ինքնաթիռին ինգած օրը, այդ օր Էրդողան ամենայն բորոդախոսությամբ ասաց, որ ես հրահանգեցի, որ իջնա գործանվի եւ այնը մենք կրակեցինք, եւ հետո ինչրավ դու Էրդողանը ասաց, այդտեղ մենք մեղավորչենք Ֆեթուլլահական Գյուլենական համայնքի իսպաներն էին, որ գործանեցին։ Իսկ այնուր փոխարեն Պուտինի փոխադարձը ինչ եղավ։ Պուտին զբոսաշրջության ամբարգո մկոյացուց, շրջապագու մկոյացուց, որ Թուրքիան ձանր դուժեց այդ կե, բայց հետո նաև Թուրքիո մեջ Ռուսաստանի ավակ թերսմանը իսպանդվեցան, եւ հետո ամեն ինչ անգամ միևս ստացյալ վերադեսության մատնվեցավ։ Միջազգային հարաբերությունները բավական գերտոտ են, մենք այդ գերտոտությունը հատկապես կտեսնենք Շրյո վրա կորձատրված քաղաքականության մեջ։ Ամբողջ արևմտյան երկիրները եւ առանց այդ միասին Թուրքիան Շրյո մեջ խոսող ամեն մի գաթիլ արյունի պատասխանատուներն են, այդտեղի հրդեհին վրա բենզինով վազողներն են, Սաուդի Արաբիան, Քաթարի եւ Թուրքիան հիմնական մեղավորներ են, բայց իրենց հետ միասին ամբողջ արևմտյան աշխարհը, գլխավորությամբ Մերկելի, Միացյալ Նահանգներով ամբողջ արևմտյան աշխարհը, եւ այսօր այդ բոլորի մեջ հիմա իսկապես աննախադեպելի Էրդողանի կերպարում ունի մեր դիմացը։ Մինչև 3 արդակին քաղաքականությունը ներքին քաղաքականության մեջ որպես շահագործման նյութ
օրագարկի գոհար, բայց Ադոն Եդին միշտ գադարված է սրպակրելու, բարելավելու ծարայող դիվանակետներու պանակ մգար։ Այսով էտ դիվանակետներու պանակը չգա։ Միա հեզան է նախակախ Էրդողանը, հետավապար դուրկյու արդակին կաղաքականությունը ժայրակ պեգորներ մգան, ձովուն մեջտեղը, գգոչվին կարդակի ժայրեր, ամպնագերի մի դարացք է, ոչ մեկ պանիք չի ձարայ էր, բայց ադոր սեպագանության վրա Թուրքիա և Հունաստան դարագարզություն որին։ Եվ Թուրքիա հանգարձակի օրեն իր փոդոր պաստաստիճան զինվորականներով, հրամանատարներով, կնած այդ ժայրապեգորներն մոտ զինվորականնավով գարձես պիկնիք ընելու։ Անմիջապես ջիտնաժամ մը կոյացավ Թուրքիա և Հունաստանի միջև։ Ուրեմն, առանց բանջար մը ըլլալու իսկ Թուրքիան միշտ նման գայց մը պրընգեցնելու հագում մեծով երգիր մը դպավորությունը գծիք է, ինչ-որ շատ ըզգուշ վերապերիլ պետք է այս տեսակ երգի նկատմամբ։ Շնորհակալ եմ, պարոն Եստուկյան, հարց, որ մեզ ուղել են Facebook-ի միջոցով, ուրեմն մեր գործընկերները Առավոտ թերթից, հետևյալն է, մեր խոսակցության, այսպես ասած, շարունակությունն է ինչ-որ չափով, կխնդրեմ, ով ցանկանա պատասխանի, ուրեմն Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն այսօր հայտարարել է, որ հաջորդ հանրաքվեն լինելու է ԵՄ-ին Թուրքիայի անդամակցության գործընթացը դադարեցնելու վերաբերյալ։ Ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունը, սա դիտարկել որպես սպառնալիք, թե ուղղակի սուտ բանավեճ։ Խնդրեմ, պարոն Սպեր։ Սա առաջին հայտարարությունը չէ Էրդողանի կողմից և վերջին շրջանում բազմաթիվ անգամ ամենաբարձր մակարդակով նախագահի, վարչապետի, արտգործնախարարի մակարդակով սա հնչեցվեց, անշուշտ սա սպառնալիք է, որը հստակորեն կիրառում է Թուրքիայի իշխանությունները ինչ-ինչ խնդիրներ լուծելու համար, բայց միգուցե նաև Թուրքիայի իշխանությունները հակված են սրանով որոշակի դիվիդենդներ ապահովել, այսինքն այս սպառնալիքները ծառայեցնել իրենց համար խնդիրներ լուծելուն։ Բավական դժվար է պնդել, որ այդ հանրաքվեն Թուրքիայում տեղի ունենա, որովհետև որքան էլ անդամակցության գործընթացները նման ճգնաժամի մեջ գտնվեն, Եվրամիությունը Թուրքիայի համար կարևոր տնտեսական առաջնահերթ տնտեսական գործընկերն է և այդ հարաբերությունների խաթարումը և այսպես ասենք խզում է, որը կարող է տեղափոխվել նաև տնտեսական հարթություն, ուղղակի աղետաբեր կարող է լինել թուրքական տնտեսության համար։ Այսինքն կան շահեր, որ նաև գիտակցում են Թուրքիայի իշխանությունները և սրանք ուղղակի որպես սպառնալիքներ են անընդհատ հիշեցնելու և իրենց համար ցանկալի արդյունքներ ապահովելու համար, բայց անշուշտ ինչպես նշվեց, անկանխատեսելիության բարձր վարքագիծը Թուրքիայի իշխանություններին, որը չի վերահսկվում ներքին այլ լծակներով, մեխանիզմներով և կենտրոնացած ուղղակի բավական սահմանափակ ներկայացուցիչների շրջանում, կարող է անկանխատեսելի լինել և սա հանգեցնել նաև նման ուղղորդվող գործընթացների գոնե, չնայած ես այդքան էլ հավանական չեմ համարում, ժամանակը ցույց կտա ամեն դեպքում։ Շնորհակալ եմ, իհարկե, երբ որ ներքին այսպես հակակշիռները դադարում են աշխատել, եթե մինչև այդ խորհրդարանական համակարգեր Թուրքիայում և կային հակակշիռներ, քաղաքական ուժեր և այլ, որոնք որ կարելի ասել ինչ-որ չափով կանխատեսելի են դարձնում, թե այս կամ այն կարևոր հարցերի շուրջ մոտավորապես ինչպիսի ուրեմն տրամադրություններ կտիրեն և ինչպիսի որոշումներ կկայացվեն ու դրանից բխող քայլեր, ապա այժմ կարելի ասել այդ ամեն ինչը կախված է լինելու մեկ մարդուց կամ մի խումբ մարդկանցից, նրա շուրջը հավաքված, և դեռ պարզ չի, թե ինչ տրամադրությունների ազդեցության տակ ինչպիսի որոշումներ կկայացնեն։ Ձիանա խոսքը, եթե կցանկանաք նույն հարցի վերաբերյալ, որ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիայի հաջորդ հանրաքվեն լինելու է Եվրամիության հետ հարաբերություններում անդամակցության գործընթացի կասեցման վերաբերյալ, ինչպես կմեկնաբանեք այս հարցը, արդյոք սա ռեալ սպառնալիք է, թե սուտ բանավեճ։
Ոչ, կկարծեմ, որ սա ուղղակի սպառնալիք է, որպեսզի քաղաքական դիվիդենդներ շահելու, եւ հիշեցնեմ, որ 3 գիշերը կարծեմ Եվրոպայի խորհուրդը արդեն ցույց էր տվել իր ռեպորտը, վերաբերյալ թե Թուրքիա ռեֆերանդումում խախտումներ են եղել եւ հիմնականում շեշտել է, ոչ թե այդքան խախտումների քրիտիկա եղավ, այնքան նրան, որ չի եղել համապատասխան իրավական կարգավիճակ, այսինքն ինչպես նշել էի, այստեղ միջև հիմա մենք ապրում ենք արտակարգ դրություն, այսինքն ընտրությունները կազմակերպվում են արտակարգ դրության ժամանակ, ինչը որ իրոք արգելված է, օրինակ Ֆրանսիայի, ըստ Ֆրանսիայի կոնստիտուցիայի, երբ որ երկրում տիրում է արտակարգ իրավիճակ, արգելվում է կազմակերպել որևէ ընտրություններ, որովհետև պետք է տեղի ունեն ազատ ժողովրդական քննարկումներ, որը տեղի չեր ունեցել։ Եվ նաև ռեպորտը Եվրոպայի կոնսուլի ասված էր, որ ռեֆերանդումը ինքը չէր համապատասխանում իսկական, այսինքն քննարկման այդ բոլոր դեմոկրատական պրոցեսների պրինցիպներին, ինչին Էրդոգանն է նույնպես պատասխանել էր, որ այսինքն ամեն ինչը կազմակերպված էր շատ պատշաճ եւ քրիտիկայով նույնպես վերադարձել էր այդ խոսքին։ Դա ուղղակի ինձ թվում է սպառնալիք է, եւ հիշենք մի քանի անգամ այդպես Էրդոգանը օգտագործել է սպառնալիքներ, որպեսզի ստանա ինչ-որ քաղաքական դիվիդենդներ, օրինակ երբ որ արևմուտքի հետ ինչ-որ խնդիրներ են լինում եվրոպական խորհրդի հետ, ինքը, եթե հիշում եք, միած սկանդալ էր եղել, որ Էրդոգանը խնդրում էր ավելացնել գումարը այն փախստականների համար Սիրիայից եկած, որոնց 3 միլիոն ինքը ընդունել էր Թուրքը, եւ Էրդոգանը ասել էր, որ եթե դուք սպառնեք ինձ, ես այդ բոլոր սիրիացիներին կլցնեմ ավտոբուսները եւ կուղարկեմ Բուլղարիայի սահմանը։ Այսինքն դա ուղղակի քաղաքական մի ոճ է այդպես կործելու։ Շնորհակալ եմ։ Պարոն Էսկյան, ցանկանակ։ Ես ալ նույն գարձիկի եմ, ասիկա միգուցե սպառնական բնույթ ունի, բայց էական հետևյալն է, որ արդյոք Եվրոպան որքանով ցանկացող է Թուրքիո, այժմու Թուրքիո, այս համայնապատկերը բարձող Թուրքիո այդ միության անդամակցության։ Ավելի էական հարցումը այս է, եթե նման հանրակրվեմը Եվրոպայի տարածքին ըլլա, արդյոք ինչ արդյունք կարգվի։ Հավանաբար ինչ արդյունք առնվել է ակնկալող Էրդողանն է, որ ինք գարխամիջոց որպես կսեվ, որ լավ է, որ մենք հերում ունակ Եվրոմիության են, որովհետև այսօր, երբ որ Մահապատիժի վերահաստատելու միդում օրագարքի վրա է, Եվրոմիության չափանիշներուն չի համապատասխաներ Թուրքիո ընդհանուր պատկերը, այս չափանիշներով կարելի չէ արդեն Եվրոպական միության անդամակցի, իթեմ բոլոր այն ենթահողին, որ նեոլիբերալ կապիտալիզմը պիտի պահանջեր այս մեծ շուկային 80 միլիոնանոց շուկային դիրանալ, դիրաբեդել, բայց ներկա քաղաքական եւ ընկերային եւ գրոնական ինչ կորձոններ, այլևս ժողովուրդը չեն գնալ համոզել Թուրքիայի հետ նույն երթիքին տակ մնալու Եվրոպայի մեջ, այդ է որ Թուրքիանը համապատասխան թշնամություն գտած է քրիստոնյա աշխարհի թեմ, Եվրոպայի թեմ, արևմուտքի թեմ, իր ժողովուրդը գլար է ներկայացնելով, որ այդ բոլորը իրենց թշնամիներն են, իրենց իսլամի թշնամիներն են, գնախանցին երկրի նորագարույց Օթագայանը կամ արտիաշունչ ճանապարհները, եւ այնն այս պատրվակներով ժողովրդին համոզել գուտած է այդ բոլորը ամբողջ քրիստոնյա աշխարհը մեր թշնամիներն են։ Այս պայմաններում մեջ անշուշտ սա փոքրիկ խաղմն է ըստ ինձ, սպառնական խաղմը դեպի Եվրոպայի, բայց նաև իր գաղափարախոսությանը շատ համերաշ, շատ հաշտ երևույթն է։ Շնորհակալ եմ, եւ եթե հարցեր չունեն լրագրողները, ապա ին վերջին հարցը եւ ամփոփենք ու սահմանափակենք մեր քննարկումը։ Հարգելի բանախոսներ, իհարկե այս հարցը միշտ ուրեմն Թուրքիայում տեղի ունեցող իրադարձությունների կամ ուրեմն քննարկումների համատեքստում մենք փորձում ենք ուղղել եւ հասկանալ ինչ-որ նոր մոտեցումներ, արդյոք կարելի է ինչ-որ փոփոխություններ սպասել հայ-թուրքական հարաբերություններում, թեպետ դրանք դժվար է համարել նաև հարաբերություններ հիմա, որ գոյություն ունեն, հատկապես այն համատեքստում, որ դրական թե բացական, սրա մասին չի խոսքը, այսինքն անպայման ինչ-որ դրական տեղաշարժեր լինեն, որովհետև պարոն Էստուկյանը ինչպես նշեց, ավելի շատ հիմա Թուրքիան, չգիտեմ, Եվրոպայի հետ հատկապես հարաբերություններում ասում է, սա մեր պատասխաններ խաչակրած այսպես արշավանքին, նոր խաչակիրներին, այսինքն փորձում է ինչ-որ կրոնական և
քաղաքակրթական անջրպետներ սահմանել եւ երևի թե դրա շուրջ նաեւ համախմբել ներսում Թուրքիայի ժողովրդին ու հատկապես հաշվի առնելով որ կրոնականները եւ ազգայնականներն են ուժեղանում Թուրքիայում այս առումով հատկապես նրանց կապերը եղբայրական Ադրբեջանի հետ եւ Ղարաբաղի ուրեմն կոնֆլիկտի համատեքստում ինչ սպասել դեպի Հայաստան կամ դեպի Ղարաբաղ Թուրքիայի ապագա գործողությունների մասով խնդրեմ պարոն Հովսեփյան Անշուշտ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը հատկապես վերջին շրջանում մեծամասամբ պայմանավորված է զուտ ներքաղաքական այսպես գործոններով, ներքաղաքական շահերով եւ տրամաբանությամբ։ Պետք է դիտարկել Թուրքիայի իշխանությունների կողմից կիրառվող ռետորաբանությունը եւ Թուրքիայում տիրապետող արժեքաբանությունը, որը բավական կուր համադրությունն է իսլամի եւ ազգայնամոլության եւ Թուրքիայի իշխանությունները փորձում են եւ դրսեւորվում են նաեւ արտաքին քաղաքականության մեջ հենց այս ընկալումներով ինչպես նշեցիք եւ այս համատեքստում սա անշուշտ ազդում է նաեւ կոնկրետ տեղափոխվում է արտաքին քաղաքականության ոլորտային ռետորաբանությունը այն տրամադրությունները, որ այսօր կան Թուրքիայում եւ Թուրքիան դրանով նաեւ փորձում է խնդիրներ լուծել։ Թուրքիայի քաղաքականությունը հակահայկական, ինչու ոչ նաեւ հենց հակահայաստանյան կշարունակվի եւ ես հիմքեր չեմ տեսնում դրական առումով հայ-թուրքական հարաբերությունների հեռանկարի հետ կապված, որովհետեւ որևէ բազա այս առումով այլևս չի մնացել նախկին այն փորձերից, որոնք փաստորեն եղել են։ Եվ այն ռետորաբանությունը, այն արժեքաբանությունը, որ կիսում է Թուրքիայի իշխանությունները եւ դրանով իսկ հրամցնում է հասարակությանը նաեւ ձևավորելով ազգայնամոլական օրակարգ, անշուշտ սրա մեջ կշարունակի մնալ հակահայկականությունը, կշարունակի մնալ հակահայաստանյան տրամադրությունները, որը դիտարկվում է ձեր նշած որպես խաչակրած աշխարհի մի կարևոր հատված, որը անընդհատ դավադրություններ է դյութում Թուրքիայի նկատմամբ։ Այնպես որ որևէ բան այս առումով հուսադրող չէ եւ հետագա գործընթացները եւս ցույց կտան, որ Թուրքիայի քաղաքականությունը հայ-թուրքական հարաբերությունների հարցում որևէ փոփոխության չի ենթարկվի, փոխարենը միգուցե ավելի կխորանա հակահայկականությունը, հակահայաստանյան դրսևորումները, այո, նաև նշած հենց Արցախյան հիմնախնդրի համատեքստում, Արցախյան հիմնախնդրով պայմանավորված։ Շնորհակալ եմ, խնդրեմ Ձիանա։ Ձիանա, լսում եք։ Ալո, մեզ լսվում է։ Այո։ Ձիանա, դուք լսում եք մեզ։ Լավ, ուրեմն ես մտնեմ։ Հա, պարոն Սուկյան, դուք ասեք, միգուցե հետո փորձենք Ձիանային լսել։ Շատ լավ, ես Սաբահուն գխորին, որ Հայաստանի հաշվին միգուցե բարեպաշտություն է, որ Հայաստան եւ Թուրքիա չեն հաստատած Փարի Տրանսլուսյան հարաբերություններ, քնականոն դիվանագիտական հարաբերություններ եւ մնացած են իրարու նկատմամբ լուրջ վերաբահություն ունեցող երկիրներու Թիրքին մեջ։ Առաջին անգամ այս օրերուս կխորիմ այս մասին, որ միգուցե սա երևույթը բարեպաշտություն է։ Անշուշտ որ ցանկալի բան չէր այս մեկը, Հայաստանի անկախացում են ետ, պետք է քնականոն հարաբերություններ ընդար եւ ինչպես որ այս բանը հաջող կորզվեցավ, Փարի Տրանսլուսյան հարաբերություններ։ Բայց եթե տրացին Փարի չէ, լավ է, որ այդ հարաբերությունները քնավ քրիպին չունենան։ Եվ այս պատկերին մեջ ծրացին խիստ վտանգավոր է, Փարի չէ, վտանգավոր է, սպառնական է, հետևաբար լավ է, որ մեր հարաբերությունները մնան այս մագաղտակի վրա։ Այս մագաղտակը սելով ուզեմ նշել հետևյալը. Թուրքիայի եւ Հայաստանի միջև հասարակական կետնի վրա որոշ հարաբերություններ կան։ Մտավորականներ իրար կայցել են, արվեստագետներ իրար կայցել են, մեկը միշտ երկրի մեջ կգործե, իր շնորհքը կներկայացնեն, ոսկե ծիրանն ամենդարի Թուրքիայի են ֆիլմեր կառաջարկվին, այստեղի պարադոններում Հայաստանին քեղարվեստական խումբեր կան, ակադեմական շփումներ կլա,
ուսումնասիրություններ գլա, այս բոլորը շատ լավ են, որ գլան, բայց անգյարդին, քաղաքական և դիվանագիտական հարաբերություններ ու չիքոյությունը այսօր վատրությամբ բարեբախտություն մնա մեր Հայաստանի համար։ Իսկ ինչու է բարեբախտություն, որովհետև սահմանաբաց չի, ինչու է բարեբախտություն։ Այսինքն վտանգները չեզոքացվում են։ Գարցեմ, թե այդ սահմանը միայն երկու երկրներու ժողովուրդներուն պարգավաճման նվաստող իմաստն ու միլիչ ունենա, այլ բոլորովին տարբեր իմաստներ պիտի ունենա։ Մինչև այսօր մենք կուզեինք, որ սահմանը բացելը, այդ բացելով կգարձեինք, որ երկու երկրներյալ հասարակության ինպաստ երևույթը պիտի քոյանա։ Բայց այսօր, ինչ որ քիչ առաջացի, Թուրքիան հետս է դարձած վտանգավոր երկիրը։ Այդ առումով հեռու մնալը, վերապահություն ունենալը շատ ավելի ճիշտ է, քան թե հարաբերություններ, խտացած հարաբերություններ։ Շնորհակալ եմ։ Դիանա, մեզ լսում եք, կարող եք խոսել։ Այո, լսում եմ, այո, այո, շնորհակալ եմ, ձեր կարծիքը։ Շնորհակալություն, կուզեի ուղղակի ավելացնել, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին, երբ որ կխոսենք, իհարկե երկու պատկեր ունեմ, դա դիվանագիտական հարաբերությունները պետությունների միջև և արդեն սոցիալական հասարակության միջև հարաբերությունները, և ես տեպավում 2014 թվականից կաշխատեմ հենց հայ-թուրքական հարաբերությունների բարելավման պրոյեկտների որպես կոորդինատոր, և տեսնում եմ, թե ինչքան աշխուժ է սոցիալական հասարակության միջև այդ շփումը, բայց որը իրոք շատ պոզիտիվ ինձ համար, այսինքն նկարկցույց դա, բայց երբ որ խոսում են քաղաքական հարաբերությունների մասին, ես ճիշտ ասած չեմ դիտարկում Հայաստանին և Թուրքիային, երբ որ իրենք պատրաստվեն օրինակ հարաբերությունները ստեղծեն և այլն, որպես այսինքն ոչ որպես առանձին ակտորներ, որոնք կախված չեն ինչ-որ ռեգիոնալ մակրո ուրիշ ակտորներից։ Նկատի ունեմ, որ եթե հիշենք, երբ որ Ռուսաստանի Թուրքիայի հարաբերությունները վատացել էին, եւ այդպես ակտիվ մամուլը համ Հայաստանից, համ Ռուսաստանից Թուրքիայի դեմ այդպես բաներ գրեր, նույն բանը Թուրքիայից Ռուսաստանի դեմ կգրեին, եւ հետո հարաբերությունները լավացան Հայաստանի ընտրություններից առաջ, ես վերջերս Լավրովը ասաց, որ Ռուսաստանը պատրաստ է օգնել Հայաստանին եւ Թուրքիային հարաբերությունները բարելավել վելու գործընթացին և նույնպես ինչու ոչ բացել սահմանը։ Այսինքն այդ հարաբերությունների մասին, երբ որ խոսենք, ես ավելի մակրո պատկերի մեջ կուզեմ տեսնել, թե այդ հարաբերությունները Ռուսաստանի, Թուրքիայի հարաբերությունների հետ ինչպես այդ կոնտեքստում կընկալվեն, կամ արևմուտքի գործընթացը հյուսիսային հարավում ինչպես կընկալվի, այդպես ինձ ավելի պարզ կլինի, թե հնարավոր է ստեղծել հարաբերությունները, թե չէ։ Տվյալ պահին Ռուսաստանի, Թուրքիայի հարաբերությունները լավ են ընկալվում, են պոզիտիվ են, չգիտեմ, իրենք ունեն տարբեր պրոյեկտներ և հիմնականում գիտեք Ռուսաստանը Ճապոնիա հետ միասին այն կազմակերպություններից են, որոնք պետք է ստեղ, այսինքն մասնակցեն ԱԿԿՈՒ Nuclear Central, այսինքն այդ ատոմային էլեկտրոստանցիայի կառուցման պրոյեկտում, և Ռուսաստանն ունի շատ մեծ ամբիցիաներ նույնպես Թուրքիայի հետ տարբեր ստրատեգիկական պրոյեկտներում, և միգուցե այդ կոնտեքստում Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունները լավանան, բայց մյուս կողմից իհարկե Ադրբեջանի մասին պետք չէ մոռանալ, որ ես իրավ կկարծեմ, որ Հայաստանի Թուրքիայի հիմնական խնդիրը ինչու դիվանագիտական հարաբերությունները մինչ այսօր չեն կնքվում, դա Ղարաբաղի խնդիրն է բնականաբար, և Ադրբեջանը նույնպես շատ կարևոր դեր է զբաղացնում Թուրքիայի տարբեր ստրատեգիկական և ռազմավարական պրոյեկտների մեջ։ Եվ նաև կուզեի նշել, ավարտելով այն, որ երբ որ խոսում ենք հայկական հարցի քննարկման մասին Թուրքիայում, ինձ մոտ այնպես տպավորություն կստեղծվի, որ այդ հարցը շատ անմիջականորեն կապ ունի Թուրքիայում քաղաքական ռեժիմի հետ։ Այսինքն, երբ որ հիշում ենք հանրապետական կուսակցությունը, որը տեղի գործում էր հենց 1923 թվականից Աթաթյուրքի այդ ստեղծած արժեքների հիման վրա, ինքը փորձում էր փակել, այսինքն ընդհանրապես մոռացությանը հայտնել հայկական հարցը, այդպես ստեղծելով իր աթորիտար ռեժիմը, և երբ որ եկավ արդարացում և զարգացում Էրդոգանի կուսակցությունը, ինքը փորձեց փոխել քաղաքական ռեժիմը, հենց դուրս հանելով քննարկումները ոչ միայն հայկական հարցի, այլ քրդական ինքնությանը և այլ մյուս այդ այսինքն քննարկումները, որպես ի պատասխան դրանից նախկին տեղի ունեցող եւ գործող քաղաքական ռեժիմի։
Այսինքն տեսնում ենք, որ այդ ներքին քննարկումները հայկական հարցի եւ քրդական ինքնությունները շատ անմիջապորեն կապված են քաղաքական ռեժիմի տրանսֆորմացիայի հետ։ Դրա համար դա նույնպես պետք է հաշվի առնել, երբ խոսում ենք հարաբերությունների մասին եւ քննարկման մասին։ Շնորհակալ եմ ձեզ, հարգելի բանախոսներ, քննարկմանը միանալու եւ ձեր կարծիքները հայտնելու համար։ Եթե ինչ-որ բան կա, որի մասին մենք չխոսեցինք կամ կուզեիք անդրադառնալ կամ հավելել, խնդրեմ, հիմա կարող եք։ Կա նման կարծիք, որ չհասնի։ Ես կուզեի մի փոքրիկ բան ավելացնել։ Այո։ Ճիշտ ասած, երբ որ երեք խոսում է իմ քուրդ ընկերների հետ, ես նաև կուզեմ նշել, որ բացի աշխատելուց Թեփավից նաև անում եմ իմ ասպիրանտուրան PhD-ն Անկարայի Պետական համալսարանի քաղաքագիտության ֆակուլտետում, եւ արդեն պետք է թեզը պատրաստում եմ, թեզս գրե, երբ որ իմ թեզը ղեկավարը իրեն հանեցին համալսարանից որպես terrorist, ինչպես եւ մի շարք ակադեմիկոսներից երևի հետեւել է, որ Անկարա համալսարանից անել են 73 հոգի, դա ուղարկի մի ահրելի թիվ էր, եւ այդ թվում նաեւ մի քանի ուրիշ ակադեմիկոսներ իմ ընկերներին, ում հանել էին աշխատանքից, ես իրենց հետ երեք խոսեցի եւ իմ քուրդ ընկեր ասաց, որ հետաքրքրական է, որ այս անգամ ընտրություններին որոշ պաշտպանողական քրդեր նույնպես տվեցին զայները Էրդոգանի կուսակցությանը, բայց քանի որ զայները չեն հերիքում, այսինքն ինքը չհավաքեց իր ուզած նիշը, ապագայում շատ լուրջ դրված է հարցը, ոչ թե արդեն ՄՀՊ կուսակցության ճակատագիրը, ՄՀՊ-ն արդեն պետք է կամ փոխի իր դիրքը, որովհետև ինքը իրավ շատ մեծ հյասթափություն է բերում իր հետևորդներին, բայց ավելի կարևոր կլինի քննարկումը ՀԴՊ կուսակցության, այսինքն պրոքուրդական կուսակցության ճակատագրի վերաբերալ։ Եվ այնպես մի կարծիք հայտնեց ընկերս, որ շատ հնարավոր է, որ ապագայում Էրդոգանը կփորձի շահել պաշտպանողական քրդերի, ավելի շատ քրդերի սրտերը, որովհետև նրա մեծ քիքը ունի, այսինքն քրդական զայների ինքը կարիք ունի, որպեսզի կարողանա 2019-ից հետո եւ մյուս ռեֆերենդումներին նույնպես հավաքի զայներ, եւ անալիզներ են տալիս, օրինակ մենք երեք փոքրիկ մի հատ tableau ենք սարքեցված, ափսոս որ չեմ կարողանում կամերայով ցույց տամ, 1994 թվականից օրինակ ՄՀՊ-ի ձայներ այդևլետ բացչիլի, հա, ազգային ամուր կուսակցության ձայներ 1994 թվականից հիմա 2015-ին արդեն բավականին նվազեցին, այսինքն խորհրդային ընտրությունների ժամանակ, եւ շարունակում են նվազել, մինչդեռ ՋՀՊ-ի ձայները մի բարձրացան, բավականին բարձրացել են, եւ դրա համար արդեն ՀԴՊ-ի զայները նույնպես պետք է միավորեն, որպեսզի գոնը կարողանա ինքը ստանա իր ուզած թիվը, որպեսզի փոխի ռեժիմը եւ այլն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Խնդրեմ, պարոն Սուկյան։ Ես վերջին խոսք։ Այո։ Սա ասել միտուզեի, որ պետք է սկիզ լսի, 40-ով գնանք այս խոսքը ասել, որովհետեւ Քրիստոս Սարյան իմ հերոսը շնորհավոր զատիկ։ Շնորհակալություն, մենք եւս շնորհավորում ենք ձեզ Սուրբ Սատիկի տոնի կապակցությամբ։ Այո։ Շնորհակալ եմ ձեզ քննարկման միանալու համար։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում, ինչպիսի ներքին եւ արտաքին քաղաքական հետևանքներ կունենան Թուրքիայի հարակվեի արդյունքները թեմայով։ Մեր բանախոսներն էին Լևոն Հովսեփյանը, Բագրատ Էստուկյանը, Դիանա Յայլոյանը։ Շնորհակալ եմ ձեզ, մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն։